Շատերն են գրել, շատերն են գրում, շատերը կգրեն մանկության մասին։ Աներևույթ մի ուշ սեղմում է Գրիշը մատերիս մեջ, Գրիշ, բայց ինչ։ Գրողները զարմանալի հակում ունեն մանկության հիմարություններով բարձենալու և հաճախ մանկության հերուներից խնամքով հավաքում են այն քարերը, որոնցով ասենք պատուհանների ապակիներ կամ իրար գլուխ են ջարդել։ Բայց միթե այդ է մանկությունը։ Իմ կարծիքով դա ոչ թե մանկական, այլ մեծական հիվանդություն է, կարոտի հիվանդություն։ Իմ մանկությունը շատ է նման իմ ընթերցած մանկություններին և շատ տարբեր է նրանցից։ Նման է, որովհետև մանկություն է, և տարբեր, որովհետև իմ մանկությունն է։ Պապերին ու թորներին սովորաբար բաժանում է մեկ սերունդ։ Ներկա դեպքում նա պապիս համար որդի է, ինձ համար հայր։ Պապիս ու ինձ աշխարհներ են բաժանում։ Դուք կասեք հին ու նոր։ Դա կլինի ճիշտ, բայց ոչ լերիվ։ Թող բնավ զարմանալի չթվա, եթե ասեմ, որ իմ մանկությունը լցված է եղել նորի ու հնի պայքարով։ Տան մեջ ընտանիքում այն ընթանում էր սերունդների միջև։ Հայրս Լենին էր կարդում և բարձրաձայն հայոյում Աստծուն, պապս հեգում էր Սուրբ Գիրքը և Աստծուց թողություն խնդրում իր որդիների մեղքերի համար։ Հայրս Լենինով էր երթվեցնում ինձ, պապս Սուրբ Գրքով։ Սիրում և հավատում էի երկուսին էլ, բայց երկուսի սրբությունները միաժամանակ ընդունել չէի կարող։ Պապս ի վիճակի չէր և չկարողացավ իր Աստծուն հորը ժառանգել, բայց ես հորիցս ժառանգեցի Լենինին։ Մենք մանուկներս հնի ու նորի այդ պայքարը բեմականացնում էինք բանվոր ու բուրժույ, կարմիր և սպիտակ խաղերում։ Իսկ կյանքում իմ սերունդը թեև ականատես, բայց դերևս մանուկ էր այդ ամենին հաղորդակից և մասնակից լինելու համար։ Եվ չնայած դրան պայքարի բոլոր վայրի վերումներն ու ծանրությունն անցան ոչ թե նրա միջով, ոչ թե նրա կողքով, այլ սրտի միջով։ 7 ամսեկան եմ ծնվել, օրապակաս։ Օրապակաս է, բայց պակասավոր չէ, ասել է տատս։ Հարևան բեղվոր Աննան լողացրել է ինձ ու դարձել տատիս այսպես ծնվողները Աստված չանի, յա կմեռնին, յա Աստված թող լսող կատարողը լի, մենձ մարդ կդառնան։ Ամեն, վրա է բերել տատս։ 7 ամսեկան, կասկածից մռայլվել է հորս ճակատը։ Սակայն իմ դիմագծերի ու արտաքինի մեջ իրենը տեսնելով վրա է բերել իմն է, մենք ամեն տեղ առաջավոր ենք, ու համբուրել է ինձ։ Բեղվոր Աննան, ինչպես տեսնում եք, վատ գուշակող է եղել, ես չմեռա, մենձ մարդ էլ չդարձա, բայց հույսը լավ բան է, ես ապրում եմ դեռ ավելին։ Այստեղ ուզում եմ ցածրացնել ձայնս և հավատամ, որ կկատարվի գոնե նրա գուշակության երկրորդ մասը։ Ամեն։